Հունվարի 25-ին Գեղարքունիքի մարզպետարանում ստորագրվեց քառակողմ հուշագիր Գեղարքունիքի մարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի հետագա զարգացման նպատակով։ Համագործակցության հուշագիրը վավերացրին Գեղարքունիքի մարզպետ Կնել Սանոսյանը, Գավառի պետական համալսարանի ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը, Գյումրիի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի գործադիր տնօրեն Ամալիա Եղոյանը և Գավառ քաղաքում գործող Լուսին Technologies տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հիմնադրամի տնօրեն Արտակ Տրնոյանը։ Իրականացվող ծրագրի նպատակն է նպաստել Գեղարքունիքի մարզում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը, աջակցել ոլորտում աշխատող երիտասարդների գործնեության արդյունավետության բարձրացմանը։ Շատ ուրախ ենք, որ վերջապես այն ծրագիրը, որը երկար ժամանակ քննարկվում էր եւ Գավառում էին ուզում բերել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի փորձը, արդեն մի սու արյուն ստացավ եւ մենք հանձինս համալսարանի, որտեղ կանցկացվեն մեր դասընթացները եւ մարզպետարանի աջակցությամբ արդեն մարտի 1-ին կմեկնարկենք ծրագիրը։ Այն իրենց ներկայացնում է ուսանողների ներգրավվածություն, բարձր տեխնոլոգիաների ոլորտի ուսուցում, որը երկարաժամկետ նպատակ ունի նաև Գավառ քաղաքում բերելու հենց տեխնոլոգիական ինչ-որ փոքրիկ կենտրոն, խրախուսել արտակախտած գավառցիներին, որպես այս ոլորտում ներդրումներ անեն եւ ի վերջո տեսնենք բիզնեսի զարգացումը այս մարզում։ Այն ինչ կապված է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման հետ, շատ կարեւոր է ներկայ ժամանակաշրջանում եւ այս գործընթացը ես համոզված եմ, որ մարզում դերևս շատ մեծ դերակատարություն կունենա ոլորտի զարգացման գործում, այնպես որ բոլորից ուզում եմ շնորհակալություն հայտնել ճանկերի համար եւ մեկ անգամ ևս ասել, որ եւ մարզպետարանը եւ անձամբ ես պատրաստ եմ աջակցել այս ամբողջ գործընթացի կայացման հետագա ընթացքի հետ կապված հարցերում։ Մենք պատրաստել ենք 7000-ից ավելի մասնագետներ, այդ թվում ինչ խոսք բարձր տեխնոլոգիաների ոլորտի։ Բնագիտական ֆակուլտետում գործում են ինֆորմատիկայի եւ հաշվողական տեխնիկայի եւ նաեւ համակարգչային ճարտարապետության բաժինները։ Մասնագետներ մենք պատրաստում ենք, նաեւ գործող մասնագետներին վերապատրաստում ենք։ Մենք հիմա ունենք պետություն, բու եւ մասնավոր հատված համագործակցության հրաշալի օրինակ, որը հուսանք, որ ընդհանուր ջանքերով կհաջողի։ Մեր ընկերությունը իր զարգացման փուլերով հասել է այն մակարդակին, որ արդեն արտասահմանյան պատվերներ են կարողանում անել, այսինքն ունենք արդեն պատվերներ 5-6 գործընկերներ ունենք եւ Շանհայից եւ Գերմանիայից, ու մենք տեսնում ենք այն ներուժը, որ Գավառ քաղաքը կդառնա IT կենտրոն, Հայաստանի IT համայնքում երևացող քաղաք։ Հայօգնության ֆոնդի կողմից համաֆինանսավորվող ծրագրի շրջանակներում Գավառի պետական համալսարանում կանցկացվեն 6 ամիս տևողությամբ դասընթացներ 2 ուղղություններով՝ մոբայլ ծրագրավորում և վեբ ծրագրավորում։ Դասընթացները հաջողությամբ ավարտած շրջանավարտները կստանան ավարտական վկայականներ, ինչպես նաև հնարավորություն կունենան համագործակցել տեղեկատվական տեխնոլոգիաների և ճարտարագիտության ոլորտի լավագույն մասնագետների և ընկերությունների հետ։ Հասմիկ Շահբազյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։